Maria Enerjisi'nde Savok Arte Megamis'e Paris Boni Masto Artsakh'ı Oğutsun'a verdi Epi Bora Teknaja Bora Voşmen Yoni Kankaka Gıtsvat Nuit Այլ Արցախում այսօր բարիս բուն իմաստով սովամահությանը տանելու գործընթաց։ Ժամանակի երբ որ մենք խոսում էինք մեզ փոփ գործոնների մասին, միջազգային տեսանկյունից, միջազգային իրավունքի եւ սկզբունքների տեսանկյունից, եւ նշում ենք բոլոր այն հիմքերը, ինչով անցել է Արցախը, ինքնորոշման իրավունքի միասմա եւ ճանաչման ուղղությամբ գնալու տեսանկյունից նաեւ նշում ենք մենք այլ կարևոր հանգամանք։ Ժամանակը, պատմությունը ցույց է տվել, որ Արցախը որևէ պայմաններում ադրբեջանցների հետ մեկ ընդհանուր պետության կազմում ապրելու հնարավորություն հաստատ չունի։ Տեսեք, ստեղծվել է իրավիճակ, երբ Ադրբեջանը հայտարարում է, թե իբրև թե Արցախցիները իր քաղաքացիներն են, բայց այդ նույն Ադրբեջանը փաստորեն էթնիկ զտումների եւ Արցախցիների սովամահության տանելու քաղաքականություն է վարում։ Երբ որ մենք խոսում ենք ինքնորոշման իրավունքի սկզբունքի եւ դրանք բանակցային գործընթացի հիմքում դնելու մասին, Հայաստանյան այս իշխանություններն ասում են, որ գիտեք, Արցախը կարող է Ադրբեջանի կազմում խաղ եւ անվտանգ ապրել։ Եթե մենք գալիս ենք կոչերով եւ որդորներով դիմելու տարբեր միջազգային ներկայացումների, դա դեռ չի նշանակում, որ մենք չենք դարձում, որ այս իրավիճակի գլխավոր պատասխանատուր եւ գլխավոր սպառնալիքը դա Հայաստանյան իշխանությունն է։ Եվ այդ պրոբլեմը ունի կոնկրետ անուն, եւ այդ պրոբլեմի անունը Նիկոլ Փաշինյանն է։ Նիկոլ Փաշինյանն է, որի քաղաքական կուրսի հետևանքով այսօր Հայաստանն ու Արցախը ունեցան տարածքային եւ մարքային խոշոր որոշներ, իսկ այսօր Արցախի հայկական վերահսկողության տակ գտնվող հատվածում, որը 75% օկուպացված է ադրբեջանցի կողմից, մարդիկ հաստացի սովամահության են մատնված։ Եվրոպական կառույցները, առասերակ միջազգային դերակատարները, որոնք ամենատարբեր առիթներով, ամենատարբեր կոնֆլիկտների համատեքստում մշտապես խոսում են ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ այլ վեհ գաղափարների մասին, վստահության որևէ լուրջ քայլ չեն ձեռնարկում այսօր Արցախում 120 000 մարդու այս ցանր իրավիճակում հայտնվելու դասում։ Բոլոր միջազգային դերակատարները, որոնք ներկայացված են մեր տարածաշրջանում, բոլոր դերակատարները, որոնք ուղղակի եւ անուղղակի ձեւով միջնորդական դերակատարություն են փորձում ստանձնել կամ ստանձնել են Արցախի հարցում, հաստատի պատասխանատվություն են կրում Արցախում ստեղծված այս ողբերգական իրավիճակի համար։ Այսպես այլևս չի կարող շարունակվել։ Արցախում ապրող մեր հայրենակիցները առավել քան երբևէ ունեն մեր սատարման կարիքը, յուրաքանչյուրինս մեր մասով։ Այսօր մեր բոլորի նպատակը այս պայմանը, այս ակցիան իհարկե առաջին հերթին մեջ ունի նաև իրազեկման, հանրային իրազեկման նշանակություն։ Բայց յուրաքանչյուրիս խնդիրը պետք է դառնա մեր ռեսուրսների, հնարավորությունների մոբիլիզացումը եւ ի սատարում Արցախին օգտագործելը։ Պետք է մեր բոլոր հնարավորությունները, այնինչ ունենք կամ չունենք, պետք է դնենք նպաստ Արցախի։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, անկախ այն հանգամանքից, թե մենք որտեղ, ինչ հորդորներ, կոչեր կամ հայտարարություններ ենք հնչեցնում, այս խնդիրը, այս ողբերգությունը ունի մեկ անուն, եւ այդ անունը Նիկոլ Փաշինյանն է։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան,